Այսպիսով շարունակում ենք եւ այժմ կդիտարկենք մի քանի կարևոր ֆունկցիա։ Այստեղ աջ կողմում մենք տեսնում ենք այսպիսի ֆունկցիոնալ, այստեղից առաջինը վերաբերվում է կարգավիճակին փաստը թղթի editing, այսինքն որ այն կարելի է փոփոխել։ Երկրորդը, տեսեք ինչի համար է նախատեսված։ Ես ընտրում եմ ու այստեղից ենթադրենք ցանկանում եմ ինչ-որ բան փոխել։ Օրինակի համար ավելացնում եմ ինչ-որ կամայական սիմվոլներ ու փոփոխություն իրականում տեղի չի ունենում։ Պարզապես որպես հուշում այստեղ նշվում է, որ այսինչ օգտվողը ավելացրել է այսինչ փոփոխությունը եւ այն կարելի է կամ հաստատել կամ չեղարկել։ Այստեղից X-ը չեղարկում է եւ այս նշանը հաստատում է։ Ենթադրենք, եթե սեղմեմ այստեղ, սա կհաստատվի։ Հակառակ դեպքում այն կչեղարկվի։ Սա երբեմն պետք է գալիս այն ժամանակ, երբ որ մենք թույլատրում ենք այլ օգտվողներին ունենալ մուտք միևնույն փաստաթղթին եւ համատեղ ցանկանում ենք խմբագրել։ Այդ հնարավորությունը իհարկե նույնպես կդիտարկենք։ Եվ հաջորդ կարգավիճակը viewing, այսինքն երբ որ մենք կարող ենք միայն տեսնել փաստաթուղթը, ոչ մի փոփոխություն չենք կարող անել։ Այժմ ես այստեղից ընտրում եմ editing եւ տեսեք թե երբ կարող է այն պետք գալ հիմնականում։ Այստեղ կա share, այսինքն երբ որ ես կլիկ անեմ այստեղ, մենք կտեսնենք, որ բացվում է պատուհան ու մենք կարող ենք հրավիրել այլ օգտվողներին այս նույն փաստաթուղթը խմբագրելու համար։ Դա կարող ենք անել հղման միջոցով, այստեղ եթե կլիկ անենք get shareable link, մեզ կտրամադրվի հղում, որը կարող ենք ուղարկել նրանց, ում ցանկանում ենք տալ մուտք։ Բացի դրանից այստեղ կարող ենք նաև նշել, թե ինչ կարող են անել նրանք, ովքեր ունեն այդ հղումը։ Ըստ նախնական կարգավորումների այստեղ նշված է can view, այսինքն կարող են միայն դիտել։ Կարող ենք նշել can comment, այսինքն որ կարողանան թողնել մեկնաբանություն, եւ can edit, որ կարողանան նաեւ կատարել փոփոխություններ։ Բացի դրանից այստեղ more ես սեղմեցի ու կարող ենք նշել public on the web, այսինքն ցանկացած մարդ կարող է այս փաստաթուղթը տեսնել, ու կարող ենք նշել նաև թե ինչ կարող է անել, ինչ իրավունք ունի, ենթադրենք փոփոխել, մեկնաբանել, միայն դիտել։ Սա այստեղ սեղմում եմ cancel, եւ հաջորդ մեթոդը, որ կարող ենք հրավիրել L-post-ի միջոցով կրկին նշելով իրավունքներից մեկը։ Ես այժմ այս link-ը, որպեսզի լավ պատկերացնենք ամեն ինչ, կլոնավորում եմ եւ բացում եմ մեկ այլ browser-ում, ենթադրենք այսպես, որպեսզի մենք կարողանանք տեսնել, թե ինչպես է դա տեղի ունենում։ Այստեղ վերևում երևում է այն օգտվողների մասին ինֆորմացիա, ովքեր ունեն մուտք տվյալ փաստաթղթում, եւ ցուցադրվում է, թե ինչ փոփոխություններ են կատարում։ Ենթադրենք, եթե ես այստեղ ավելացնեմ ինչ-որ սիմվոլ, կատարեմ ինչ-որ փոփոխություն, այստեղ արդեն ես եթե սեղմեմ done, ահա, կերևա այդ կատարված փոփոխությունը ու կցուցադրվի, թե ով է դա արել։ Մեր դեպքում կարող է լինել ցանկացած մարդ, քանի որ մենք հղման միջոցով ենք մուտք տրամադրել, anyone with link, այսինքն նրանք, ովքեր ունեն link։ Եթե մենք հրավիրենք L-post-ի միջոցով, մուտք կունենային այն մարդիկ, ովքեր ունեն Google account, եւ այստեղ կերևար արդեն նրանց տվյալները։ Այնպես, ինչպես երևում է այստեղ, որ ենթադրենք, այսինչ օգտվողը իր անուն ազգանունն է երևում, ունի մուտք այս փաստաթղթին։ Օրինակ, ես երբ եմ օգտագործում այս հնարավորությունը, երբ որ ինչ-որ իրավաբանական փաստաթղթեր կապված իմ բիզնեսի հետ, ցանկանում եմ տրամադրել իմ իրավաբանին, որպեսզի կատարի նա ինչ-որ փոփոխություններ, այնուհետև այդ փաստաթուղթը լինի նաև իմ մոտ։ Սա իրականում շատ հարմար լուծում է։ Կա այսպիսի մի հիանալի վեբկայք, iravunk.info, այստեղ կա բաժին, որտեղ գտնվում են տարբեր տեսակի փաստաթղթերի օրինակներ, կապված անշարժ գույքի պայմանագրերի հետ, բնակարանների, ինչ-որ վարձակալության հետ կապված պայմանագրեր եւ այլն։ Այստեղից կարելի է ընտրել ինչ-որ պայմանագիր, օրինակ ես շատ հաճախ եմ օգտվում այդ փաստաթուղթը, այդ պայմանագրի օրինակը վերցնել, ենթադրենք տեղադրել Google Docs-ում, այնուհետև մուտք տրամադրել իրավաբանին, որպեսզի զբաղվի այդ իրավաբանական հարցերով։ Իհարկե, բացի դրանից մի շարք այլ իրավիճակներ կարող է հանդիպել, երբ որ
պետք գա տրամադրել մուտք այլ անձանց տարբեր նպատակներով ու կարելի է նշել թե ինչ կարող են անել փոփոխել ինչ որ նշումներ անեն որպեսզի դրանք երևա եւ մենք որոշենք հաստատենք թե չեղարկենք այդ փոփոխությունները կամ կարողանան միայն դիտել ընդհանուր այս ֆունկցիոնալը իրականում շատ նպատակներով կարելի է օգտագործել օրինակ գիրք գրելուց կարելի է մուտքի իրավունք տալ ինչ որ մեկին ով կստուգի ենթադրենք տառասխալները կամ ինչ որ քերականական սխալներ եւ այլն օրինակ իմ դեպքում ես գրում եմ գիրք այս պահին կապված ծրագրավորման եւ դիզայնի հետ ու այդ էլեկտրոնային տարբերակով արդեն ստացված արդյունքը վերջում հավանաբար մուտք տրամադրեմ ինչ որ մեկին ով կստուգի ենթադրենք տառասխալները կարծում եմ պարզ էր այստեղ ամեն ինչ ես այստեղ սեղմում եմ share Եվ այստեղ advanced կա նաև այսպիսի հնարավորություն, որ մենք կարող ենք այս հղումը միանգամից ուղարկել այլ post-ի միջոցով, սոս ցանցերի միջոցով, կարող ենք այստեղ նշել իրավունքը, թե ինչ կարող է անել ովումի այդ link-ը եւ կա նաեւ այսպիսի երկու ֆունկցիա, որ մենք կարող ենք այնպես անել, որ նրանք ովքեր ունեն մուտք, չկարողանան հրավիրել այլ անձանց եւ կարող ենք այնպես անել, որպեսի եթե ես այստեղ նշեմ disable options to download, print, այսինքն չկարողանան ներբեռնել նրանք ովքեր ունեն մուտք, տպել, կլոնավորել տեքստ, սա կվերաբերվի նրանց ովքեր իրավունք ունեն մեկնաբանել եւ տեսնել։ Ընթացքում միգուցե ավելանա այլ ֆունկցիոնալ կամ փոփոխվի որոշ բաներ, ընդհանուր մեխանիզմը իմ կարծիքով պարզ էր, իսկ անջատելուց մենք կարող ենք անել հետեւյալը. Share այստեղ եւ կարող ենք նշել off անջատել ու այստեղ կտեսնենք, որ անհետացավ այդ հուշում, այսինքն կանաչ գույներ, ակտիվ էր, այժմ ակտիվ չի, done։ Ու ոչ մեկ ըստ երևույթի այժմ էլ մուտք չի ունենա, եթե այս այստեղ թարմացնեմ, ապա մենք կտեսնենք, որ այլևս մուտք չկա այդ փաստաթղթին։ Սա էլ ինչ վերաբերվում էր համատեղ խմբագրմանը, այսքանով եզրափակում ենք եւ կշարունակենք հաջորդ վիդեոյից։